Առանձնահատուկ պահանջարկ ունեցող համարանիշերի էլեկտրոնային աճուրդով տրամադրման գործընթացը գործում է 2024 թվականի փետրվարի 1-ից։ Մինչ օրս օտարվել է թվով 49 առանձնահատուկ պահանջարկ ունեցող հաշվառման համարանիշ եւ դրանց արդյունքում գոյացել է 892 միլիոն դրամ։ Որն ուղղվում է պետական բյուջե բնականաբար։ Եթե ձեզ հետաքրքիր է, նաև նոր չափորոշիչներով համարանիշերի վերլուծություն ենք անցկացրել։ Այո, նոր չափորոշիչներով մեծ պահանջարկ ունեցող համարանիշերը ընդամենը 3 օր են տրամադրվել կառավարության որոշումը ուժի մեջ մտնելուց հետո եւ 3 օրվա ընթացքում տրամադրվել է 224 հաշվառման համարանիշ, որի արդյունքում գոյացել է 234 միլիոն 400 հազար դրամ։ Որ տեսակն է ավելի շատ։ Ավելի շատ ընդունելի է քաղաքացիների կողմից եւ ավելի շատ վաճառվել է 600 հազար դրամ արժողությամբ համարները։ 224-ից 165 հատ 600 հազար դրամանոց համարանիշ է օտարվել։